Բոլորովին վերջերս լույս է տեսել 7 պատմվածք Նոբելյան մրցանակակիրների ստեղծագործություններ, թարգմանիչը Արամ Արսենյանն է։ Բազմաթիվ թարգմանական ժողովածուների հեղինակ է, 20-ից ավել ժողովածուներ՝ Ֆիջերալդ, Ջոյս, Սարոյան, Պիտեր Նաջարյան, Պիտեր Նազարյան, Սուրյան։ Այսօր զրուցելու ենք Արամ Արսենյանի հետ թարգմանական խնդիրների շուրջ։ Բարև ձեզ, պարոն Արսենյան։ Գաղտնիք չէ, որ իսկապես թարգմանիչները Հայաստանում իսկապես հերոսական աշխատանք են անում, որովհետև հայտնի է, որ չեմ վարձատրվում ի վերջո դրա համար հավուր պատշաճի։ Այնուամենայնիվ դուք շարունակում եք աշխատել, դուք եւ եւս մի քանի հոգի եւ թարգմանություններ ներկայացնել։ Այսօր ես կխնդրեի, որ դուք այն հանդերձ անդրադառնաք թարգմանական հիմնախնդիրներին։ Գաղտնիք չէ, որ իսկապես անկախության տարիներից ի վեր պարզվեց, որ շատ բան չունենք թարգմանած, թեև համարվում ենք թարգմանչած տոն ունեցող ժողովուրդ, առաջին Աստվածաշնչյան թարգմանությունը արած ժողովուրդ, հպարտանում ենք եւ այլ, բայց համաշխարհային փիլիսոփայական միտքն ու գրականությունը դեռևս գոնե 20 տարի առաջ շատ քիչ էր հայերեն թարգմանված։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Ինչպես ասում են, ցավալի է, բայց փաստ է, որ թարգմանական գրականությամբ ավելի շատ լրագրողներն են հետաքրքրվում, քան գրաքննադատները։ Այսօր գրաքննադատությունը ընդհանրապես անտեսել է թարգմանական գրականությունը։ Ես դեռ ոչ մի քննադատական հոդված դրական թե բացասական չեմ հանդիպել որևէ գրական մամուլում։ Եվ ընդհանրապես կարծես թե թարգմանական գրականությունը ոչ մեկին չի հետաքրքրում, ոչ ոք չգիտի ինչ է թարգմանվել, ով է թարգմանել, ինչպես է թարգմանել։ Ամեն մի թարգմանիչ ինքն իր ունակությունների, կարողությունների, հետաքրությունների սահմաններում ինչ-որ գործ է անում, բայց հետո դա ինչ արդյունք է ունենում, հասնում է գիրքը ընթերցողին, որևէ արձագանք ստանում են, թե չէ, ոչ ոք չգիտի։ Ինչ պետք է արվի խթանելու համար թարգմանական գրականության, կներեք, արտադրության պրոցեսը։ Վերջ-վերջը դա էլ չէ, շատ լուրջ համակարգման երևի խնդիր լինի, պետք է ծրագիր լինի երևի։ Հենց իմ խոսքը դրան էր վերաբերում, որ համակարգված չի, չկա ոչ ծրագիր, ոչ համակարգող։ Իսկ ով պիտի համակարգի, վերջո դուք թարգմանիչներդ, մշակույթի նախարարությունը, չգիտեմ, գրողների միությունը, թե այդ բոլորը միասին պիտի համախմբվեն եւ վերջո խելքի տան։ Իմ կարծիքով գրական շարժումները ընդհանրապես ընթացքը պետք է ոչ թե կառավարվեն կամ ղեկավարվեն, այլ պետք է ուսումնասիրվեն և համակարգվեն։ Դրա համար կան մասնագետներ, առաջին հերթին դրանք գրաքննադատներն են։ Նրանք առաջինը ասեցի ոչինչ չեն անում։ Կան բուհական ամբիոններ, նույնիսկ Երևանի պետական համալսարանը ունի թարգմանության ամբիոն, բայց ես երբևէ չեմ զգացել այդ ամբիոնի գոյությունը, կամ դուք չգիտեմ տեղյակ եք դրանից, թե չէ։ Ինչն է այդ անտարբերության պատճառը, վերջո ձեր կարծիքով, ինչու են այդքան անտարբեր թե ստեղծող թարգմանական գրականության հանդեպ, թե առհասարակ։ Երևի սա այն արտադրանքն է, որ ոչ մեկին ոչ մի հոգուտ չի տալիս, բացի հոգևորից, իսկ հոգևորը գիտեք, որ այսօր լրիվ անտեսված է։ Բայց մյուս կողմից էլ, պարոն Արսենյան, փաստ է, որ գրախանութներում վաճառվում է թարգմանական գրականությունը, ասենք օրինակ այն ժամանակակից հայ գրականությունը կարող ես մշտապես տեսնել, ժամանակակից հեղինակներին, նաև լավ հեղինակներին միշտ կան գրախանութներում նրանց գրքերը դրված, բայց այդ թարգմանական գրականությունը կարծես շատ արագ է սպառվում։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ինչպես է սպառվում, հատկապես եթե պետպատվերով է, ես պետպատվերով թարգմանած գրքեր շատ քիչ եմ տեսել գրախանութ։ Չի լինում գրեթե, այո։ Չգիտեմ, չի գալիս,
ինձ եթե անհրաժեշտ է լինում, ես այդ գրապահեստից եմ վերցնում, բայց գրախանութներում գրեթե չեմ տեսել։ Այսինքն հրատարակվում են, դրվում պահեստներում, մեկ-երկու ընթերցողի ձեռք են անցնում, հետո դժվար է հասկանալ դրանց ճակատագիրը։ Ճիշտ ասած, այդ մեխանիզմներին ծանոթ չեմ։ Իսկ ի վերջո դուք, որ ինքներդ թարգմանում եք, մեծ աշխատանք եք կատարում, բարձրացնում եք համապատասխանաբար, բնականաբար ոչ, նոր մի քիչ առաջ ասած եք, որ այս ժողովածուի համար, հա, 25,000 դրամ, 30,000 դրամ։ Պետ պատվերը գիտեք ինչպես է, մի քիչ դժվար են տալիս, բայց այնքան քիչ են տալիս, որ հաջորդ անգամ մտածես, որ իմաստ չունի պետ պատվերը գիրք հրատարակել։ Բայց քանի որ երևի քո հոգու կանչն է, ինչն է, էլի շարունակում ես նույն ցեխաջրի մեջ մտնել։ Այսինքն պետական որոշակի լծակներ պիտի աշխատեն, չէ՞, զարգացնելու թարգմանչական գրականության հրատարակությունը, այդպես պարզ միայն թարգմանիչների հույսին թողնելը։ Վերջերջո դուք էլ կարող եք մեր հուսահատվել և դադարեցնել աշխատանք։ Հաստատ են այդ գործընթացը արդեն սկսում է, որովհետև ես զգում եմ, որ այն սկյուռիկի նման վանդակի մեջ պտտվում եմ։ Հիմա տեսեք, բոլոր տիպի գրականությունների համար կան բազմաթիվ ամենամսյա նույնիսկ մրցանակներ։ Թարգմանական գրականությունը մի մրցանակ ունի, Կանթեղը, որը երևի բոլոր մրցանակներից ամենացածր վարձատրություն ունեցողն է, իսկ մյուս մրցանակաբաշխություններին ոչ մի թարգմանիչ չի կարող մասնակցել։ Եվ հետեղ կապ չունի, դու արժեքավոր գործես թարգմանել, թե չէ։ Եվ որ ես Սուրմելյանի արձակի տեխնիկաների թարգմանել, ինձ ասին, սա պետական մրցանակի արժանի գիրք է, բայց դրա մասին երազել չեն կարող, որովհետև թարգմանությանը և ընդհանրապես թարգմանիչները մի տեսակ, չի ասի արհամարված, բայց անտեսված են։ Լավ, իսկ չեք կարծում, որ թարգմանական գրականությունը շատ լուրջ ազդեցություն կարող ունենալ նաև ժամանակակից հայ գրականության վրա։ Չէ՞ որ հայ գրողներից շատերը չէ, որ տարբեր լեզուների են տիրապետում և կարող են կարդալ ժամանակակից գրականությունը, որ ստեղծվում ասենք 20-րդ դարի կամ 21-րդ դարի։ Զարմանալի այն է, որ այն գրողները, ովքեր օտար լեզու չգիտեն, ավելի քիչ են կարդում թարգմանական գրականությունը, քան նրանք, ովքեր գիտեն։ Ինչու՞։ Դա ինձ համար էլ շատ մեծ հարց է։ Կարիք չունեն կարդալ։ Երևի, Չուկչայի անեկդոտը կար, չէ՞, ասում է, ես գրող եմ, ես ընթերցող չեմ։ Այդպես է։ Դա էլ կա։ Ձեզ համար ամենակարևորը թարգմանական այս գործեր ստեղծելիս ինչն է, այսինքն հասկանալի է, որ վարձատրությունը չի, բայց այն ամենև ինչով եք առաջնորդում, զուտ ձեր ներքին ցանկություններով այս կամ այն գրողի հանդեպ ունեցած ձեր սիրով, թե անհրաժեշտությամբ ի վերջո, որ այս մարդու գրականությունը անհրաժեշտ է, որ հայերեն թարգմանված լինի։ Առաջին հերթին երևի իմ նախասիրություններն են, իսկ վերջի տարիներին չգիտես ինչու, որ ինձ մոտ պսի միտք առաջացավ սպյուրկա օտարագիր հայ գրականությունը ներկայացնելու մեր հայ ընթերցողներին, երևի մոտ 10-12 գիրք հետ առումով տպվեց, մոտ կարծեմ 30 հեղինակի ներկայացրել եմ, և դրանցից մի քանիսին արդեն հետագայում առանձին գրքերով։ Արտասահմանյան հեղինակներից ում կկամենայիք հիմա թարգմանել, եթե հնարավորություն ունենայիք։ Ես նորից մտածում եմ վերադառնալ Ջոյսին։ Ջոյսին։ Այո, որովհետև ամեն դեպքում կան գրականություն, որ աննահ է։ Դրանց շարքում մի քանիսն են, որոնց մի մասին ես անդրադարձել եմ։ Հիմա նորից չգիտեմ ինչու, ուզում եմ թերի թողած գործ ունեմ, դա ավարտին հասցնեմ։ Իսկ առհասարակ ինչ եք կարծում, այսօր մեր հայ ժամանակակից գրականությանը, ի վերջո ինչ-որ խթան տալու, ինչ-որ ձևով առավել առաջ մղելու համար, այդ որ հեղինակների թարգմանությունները առավել շատ պետք է գան, ու պարզապես ձեր կարծիքով որպես թարգմանիչ։ Ցանկացած հեղինակ իր մեջ ունի իր հմայքը, այդպես չես կարող տեղադրումսի նման ասել, այս սա պետք է կարդաս։ Այ այդպիսի մի դեպք եղել է, երբ Մարկ Արաքսը
որ հետ պապի հետ գնում է Սարևանի մոտ եւ ասում է մի ցանկ տվեք, ուզում եմ գրող դառնալ, որպեսզի կարդամ եւ դրան շնորհիվ դառնամ գրող։ Այս Սարևանը քնտիծաղի է տալիս, ասում են դե մի 4-5 հեղինակ նաեւ Սարևանին կարդա, այսինքն չես կարող ասել, թե նաեւ եթե վերցնում ես ամերիկյան գրականադատությունը, նրանց հիմնականում հենվում են Ջոյս, Վիրջինիա Ուլֆ, Դաստոևսկի, Տոլստոյ, այսպիսի մի շարք հեղինակներ կան, որոնց շուրջ ստեղծում են այդ մթնոլորտը, բայց նրանք երբեք չեն ասում, թե սրան պետք է կարդաս, որ դու գրող դառնաս։ Այստեղ Հայաստանում ոչ միայն թարգմանչական գրականության քիչ են անդրադառնում գրականադատներ, այլ նաև ժամանակակից հայ գրականության, չէ՞, այդքան շատ անդրադարձներ չկան, շատ գրքեր են տպագրվում, շնորհանդեսի ներկայացում, բայց էլի ընթերցողին կարծես թե որևէ մեկը չի փորձում հրամցնել, մատուցել, ասենք, իր խոսքը, մասնագիտական խոսքը, կարծիքը։ Դուք ինչ կարծիք եք ի վերջո, արդյոք դա անհրաժեշտ չէ մեր օրերում, գուցե այլևս անցել է գրականադատության ժամանակը կամ… Ուզում են, որ գրականադատություն լինի Հայաստանում, որը իմ կարծիքով հիմա չկա, կան գրականագետներ, որոնք, ասենք, հին գրականությամբ զբաղվում են, իսկ գրականադատները ինչ-որ մի խումբ կան, որոնք կիսագրականադատներ, կիսագրողներ են, այսպես իրար մասին գրելով ինչ-որ մի շարժում են ստեղծել, հատկապես ինտերնետային, իսկ մնացածն էլ դե ոչ մի լրագիր այդպիսի հոդված չի տպի գրականադատական, մնում է միայն գրական թերթը, գրական թերթն էլ ընթերցողները շատ քիչ են ինձ թվում։ Այսինքն ընթերցողը հիմա, եթե գիրք չի կարդում, գրական մամուլ էլ չի կարդում։ Գրողը, գրականագետը, թարգմանիչը այսօր ինչ դեր ունի մեր կյանքում, մեր հասարակության մեջ, շատերի համոզմամբ օտարված է գրականության հետ կապված մարդը, դուք ինչ կարծիք եք, ունի որոշակի դեր, անելիք, ասելիք այս հասարակության մեջ։ Թարգմանիչը նույն դերը ունի, ինչ որ մնացած մտավորականները, այսինքն նույն վիճակում է, ինչ որ մնացած մտավորականները, նույն ակադեմիայի գիտնականները, նույն համալսարանական դասախոսները, այսինքն ամեն մեկը գլուխը կախ ինչ-որ մի բանով զբաղվում է, իսկ պետությունը ինչպես է վերաբերվում, դա արդեն շատ ծավալուն հարց է։ Բայց դա փաստորեն մեր իրականությունն է, ինչպես և ինչու է այդ վերաբերում կայուսին, այսինքն առավել անտարբեր ուզում եք ասել, հա՞։ Ես չի ասի անտարբեր, իսկ ասել այստեղ արդեն առհամարական կասել, եթե լրագրողը կամ մտավորականը ստանում է 50-60 հազար դրամ աշխատավարձ, իսկ վարչական աշխատողը, դատավորը, դատախազը 300-400 հազար, միլիցիայի աշխատողը թոշակի է գնում 400,000 դրամ թոշակով ամսական, դե եկեք համեմատեք վերաբերմունքը աշխատողի և թոշակավորի միջև։ Ի վերջո ձեր կարծիքով այդ ամենը ինչ վթարների կարող է հասցնել հոգեկան, ի վերջո հոգևոր, որտեվ այն ամնանիվ մարդիկ միշտ չէ, որ կարող են նվիրյալ լինել, չէ, գրականությանը, և միշտ չէ, որ կարող են անմնացորդ, անվճար, այսպես ասենք, լավ, ձեր սերունդն էլ կանի, բայց հետո եկող սերունդը չի կարող նույն ճանապարհով գնալ թերևս։ Հիմարների շքանդեսը երբեք վերջ չի ունենա, էլի կգտնվեն մարդիկ, որոնք հետ նույն ճանապարհով տաղապանքով կանցնեն։ Այ երիտասարդ թարգմանիչների սերունդ կա, ի վերջո ասենք, ձեր հետևից եկող, ձեզ հաջորդող։ Կան, և հետաքրքիր այն է, որ տարբեր լեզուներից են թարգմանում, հիմա լավ է, միայն չեն կենտրոնացել անգլերենի և ֆրանսերենի վրա, կան և գերմաներենից և իսպաներենից և հունարենից թարգմանողներ, բավական հետաքրքիր, ուղղակի երիտասարդների մոտ մի քիչ կախվում է հայերենի իմացությունը։ Բայց թեև կան, ինչպես դուք եք ասում, այնուամենայնիվ գրականության այս ամբողջ ասպարեզը, այդպես ասենք, խիստ շռալ չէ թարգմանական գրականությամբ, չէ՞, հատուկ ենց թարգմանական գրքեր են տարեկան հրատարակում, այդպես չէ, որ շատ ամեն ինչ… Առնվազն երևի 10-15 գիրք տարեկան, եթե թարգմանական դա բավարար է, քիչ չի, դա
քիչ չի, բայց ուղղակի դա հետագա ընթացքն է հետաքրքիր, թե ուր է գնում, ուր է հասնում։ Այսինքն իվանչուկ եթե ամփոփելու լինենք ես շեշտենք իմի բերենք այն ամենին, դուք որպես թարգմանիչ ամենակարևոր հիմնախնդիրները ո՞նք են այսօր թարգմանական գրականության։ Ամենակարևոր հիմնախնդիրը այն է, որ համակարգված չի ընդհանրապես, ուշադրությունից դուրս է մնացած։ Ну, ֆինանսական առումով անշնորհակալ գործ է։ Եվ արձագանքը չես զգում, քո կատարած աշխատանքի արձագանքը եթե չկա, անկախ քեզանից հիասթափվում ես։ Լավատեսությամբ տեղ չի մնում թարգմանության ասպարեզը։ Լավատեսությունը այն է, որ թարգմանելու պահին, եթե դու գտնում ես ինչ-որ բառ, ինչ-որ դարձված, ինչ-որ հաջող նախադասություն, քո հաճույքն է դա։ Նկատի ունեի լավատեսություն թարգմանական գրականության ապագայի համար հասարակ։ Իմ ասածից պիեզրակացնեմ, որ էլի լավատեսությունը թարգմանիչը իր ներսում է տեսնում, իրենից դուրս չի տեսնում։ Մի է։ Առայժմ։ Հաջողություն ձեզ, շնորհակալություն։ Ավտասամանյան որ հեղինակների գրքերը կուզենայիր հայերեն թարգմանված տեսնել և բարձրացնել։ Արտասահմանյան հեղինակներից օրինակ Բուցատին, ինչքան գիտեմ, մեզ մոտ չեն թարգմանել, կամ եթե թարգմանել են մի պատմվածք, թե ինչից, ինքը էգզիստենցիալիզմի բավական հայտնի դեմքերից է։ Եվ անպայման կուզեի, որ թարգմանվեր Անդրեևը, Լեոնիդ Անդրեևը։ Էլի շատ քիչ է թարգմանված կամ համարյա թարգմանված չի մեր մոտ։ Լավ կլիներ ամբողջությամբ թարգմանային, որտեղ դա նենց մոգական գրող է, ճակատագրական գրող է։ Ասենք Ռուսաստանում ժամանակ առ ժամանակ Անդրեևի նկատմամբ հետաքրքրությունը առաջանում, եւ դա այն ժամանակներն են, երբ որ երկրի մեջ ինչ որ երկ կա, անհանգստություն կա կամ ինչ որ վտանգ կա, էլի այտենց միստիկ գրողներ կան, որոնց պետք է թարգմանել, ցավոք նոր գրողներից դեռ չգիտեմ թե, որովհետև ռուսերեն այլևս ձեռս չին գնում, հայերեն էլ դա չեն թարգմանում կամ թարգմանում են շատ քիչ։ Հիմնականում այդ երկու գրողներին, Կոբո Աբեին լավ կլիներ, որ մինչև վերջ թարգմանեին, շատ հաջող թարգմանություն այն երեք վեպերի թարգմանությունը, բայց նա էլի մեծ բան ունի, մեծ գրականություն ունի, պիեսներ կան, վան կան, Կավկան գուցե թե մինչև վերջ կարելի էր թարգմանել, էլի կիսատա, այտենց կիսատ-կիսատ ենք անում, էլի այդ բան ունենք, և հետո լավ ընտրություն չենք անում կիսատի դեպքում, էլ ասենք, չենք կարա ասենք, որ այն ինչ-որ թարգմանել են, հենց լավ կեսն է այդ գրողի, էլի։ Ունեք այդ ցեղնակ, որ շատ էի երազում, որ հայերեն կարդայիք, բայց չի թարգմանվել։ Եթե հայերեն չի թարգմանվել, ռուսերեն Փարքաստո կարդում ենք, չենք մոռացել լեզուն, բայց դա չի հարցը, աշխարհը լիքն է հարստություններով։ Եվ նույնիսկ դասականներից շատ արժեքավոր գործեր կան համաշխարհային գրականության մեջ, հիմնակարային դեր կատարած գործեր, որոնք մինչև այսօր հայերեն չունենք, էլ չեմ խոսում արդի, ասենք թե նորագույն գրականության մասին։ Եթե խոսենք 20-րդ դարի այսպես նշանային գրքերից, ապա արժեր հայերեն ունենալ Գյունտեր Գրասի Թիթերյա Թմբուկը, մեծ գործ է, այդ գործի հիման վրա էլ նկարահանված նույնքան նշանավոր ֆիլմ կա, ինքն էլ Նոբելյան մրցանակի դափնեկիր է, և ընդհանրապես կուզենայի, որ մենք ունենայինք Նոբելյան շարք։ Նոբելյան մրցանակի դափնեկրի կոչում ստացած գրողների ընտրանիները այդ Նոբելյան շարքով հրատարակվեին, տարեկան մեկ հատ, եթե լինի, պատկերացրեք, որ մենք 10 տարվա ընթացքում կամ գոնե 2 հատ, 10 տարվա ընթացքում մենք կունենանք սքանչելի մատենաշար, և կարծում եմ, որ դա կընդլայնի մեր գեղարվեստական մտահորիզոնը։